Կարինե Հարությունյանի հրապարակումը վարչապետի վերջին հայտարարության վերաբերյալ. Նպաստառու դառնալու չափորոշիչների մեջ մի շարք կետեր կան, որոնցով արգելվում է մարդուն նպաստ հատկացնել։ Նպաստի համար գրանցում են անգամ մարդու ունեցվածքը, ինչ մատնիչնի հերոստացույց ունի սառնարան, անշարժ գույք և այլն, ամեն բան։ Հնարավոր է անգամ նման տվյալների մեջ սխալներ լինեն։ Հայտնի է, որ շատ սոցապ աշխատողներ գործարքի են գնում մարկանց հետ, տվյալներ կեղծելով, նրանց նպաստառու ներկայացնում և ասենք առաջին 1-2 ամսվա նպաստի գումարը որպես կաշարք վերցնում։ Այսինքն, կարելի է տվյալների բազան նորից ուսումնասիրել տարբեր մեթոդներով։ Ի դեպ, մայրս տարիներ առաջ ասում էր, որ օրինակ Իջևանում այսինչ է նպաստ է ստանում, բայց ամբողջ տնով աշխատում են։ Վարկերի մասին նպաստառուն չի կարող նախ վարկ վերցնել, որովհետև նրա աղքատության ցուցիչը ըստ նախատեսված սանդղակի որոշակի միավոր պիտի կազմի, որով էլ որոշվում է մարդու աղքատության աստիճանը, կախված եկամուտներից, ունեցվածքից, ընտանեկան դրությունից եւ այլն։ Նկատի ունեմ, նպաստառուն այնքան եկամուտ չունի, որ կարողանա վարկ փակի։ Եթե մարդը ամսական 100 000 դրամ վարկ է փակում, ըստ իս նպաստառու չի կարող լինել։ Սա անարդար է այն ծայրահեղ աղքատների նկատմամբ, որոնց ամսական եկամուտը չի բավարարում, նվազագույն սպառողական զամբյուղի բավարարմանը, ուր մնաց թե մի հատ էլ վարկ վերցնեն ու փակեն։